Toen wat ze voor gyogit, er ek nog hark men karak so vorelu. Et mama ja oor tskhala ankert. Pet kan ek kakarak. Pet ka er ek in voste ugarkenk karate, vokali, mathemi, kam asenk latinoi. Ail, pet ka khak er ek in ugarkenk malinai. Ուրիշ բաներ սովորեն, որ էս դժվար պայրին կարողանան տակից դուրս գան։ Երեխեն, եթե գնում է Մալինայի, այն մնացած ամեն ինչ ինչը պետք է Երևանում անի, այդ ամեն ինչը մեջը կա։ Գնաց Մալինայի ճյուղերի մեջով անցավ, կարատեն եղավ։ Մալինան քաղելուց էս փուշը մատը ծակեց, վոկալը։ Վերջում արկղերը պետք է դասավորի, որ հանկարծ ոչ մի ձև չսխալվի, որովհետև պապը սպասում է տունը, քանի արկղ Մալինան թույն մաթեմ է եղավ։ Հիմա կասեք, Լատինոն, Լատինոն չկա։ Ոչ չկա Լատինը։ Իհարկե կա։ Վերջում վերցեց Մալինայի արկղերը, տուն գնալուց կովի թրիկները շրջանցելով Լատինոյի տակ գնաց։